Նոր միջնորդություն պատրաստելու եւ ներկայացնելու համար դատարանն ընդառաջ գնաց մեղադրող կողմին տրամադրելով ողջամիջամկետ։ Լոռու մարզի ընդհանուր իրավասության դատարանում կայացած հերթական դատական նիստի մեղադրող կողմի ներկայացրած միջնորդությունը վերաբերում էր մեղադրանքը փոխելուն եւ նոր մեղադրանք առաջադրելուն։ Փաստաբան Ռուբեն Հակոբյանը նկատեց. «Արդյոք այդ միջնորդությունը չի կարող մեղադրանքից հրաժարվելու հարցը քննարկելու վերաբերյալ լինել, պահանջելով ավելի հանգամանալից ներկայացնել նոր մեղադրանք առաջադրելու միջնորդությունը»։ Մեղադրող կողմն իր միջնորդության մեջ նշում է, որ ձեռք են բերվել նորապացույցներ, որոնք պետք է հետազոտվեն։ Եթե մեղադրող կողմը ներկայացնի այնպիսի ապացույց, որ մինչ օրս անհայտ է եղել բոլորին, ապա այդ կերպ կխախտի պաշտպանական կողմի պաշտպանության իրավունքը, հիշեցրեց փաստաբան Ռուբեն Հակոբյանը շարունակելով. Որտեղ արդեն 2.5 ամիս միայն պաշտոնյաները գտնվում են անհրաժեշտության մեջ եւ 2.5 տարի։ 2.5 տարի եւ գաղտնի չեմ ասի, որ մենք մինչեւ վերջ պայքարում ենք 15.5-ի արդարության եւ հենց այդ սկզբունքի խախտման փաստ արձանագրելու համար կարող ենք նաեւ երկրորդ Ամբաստանյալ Սամվել Դիլոյանը համակարծիք է փաստաբան Ռուբեն Հակոբյանի այն տեսակետի հետ, որ մեղադրող կողմը միջնորդություններով փորձում է պաշտպանվել մեղադրանքից։ Նա նաև նշեց, որ միջնորդությունները ունեն դատական ընթացք արհեստական ճանապարհով ցկցկելու նպատակ։ Ուղղակի նպատակ այն է, որ հերթացնելու, որը որ նաև կապում է այլ նպատակի հետ, առաջիկա որոշակի պրոցեսների ուղղակի ինձ համապատասխանելու հետ կապված։ Նաև ուզում եմ բացառված չէ որոշակի հանրային պրոցեսներից, օրինակ մասնավորապես ընդունություններ, դրանից ինձ ուղղակի հեռավորելու համար հնարավորինս կատարվելու է, ես նաև որոշակերով կապում այս հետազոտությունները ձեռք բերեցի։ Դատանի որոշմամբ դատական հաջորդ նիստը կկայանա հուլիսի 22-ին։ Հերմինե Այվազյան, Կամո Ծատուրյան, Լոռի հեռուստաընկերություն։